Բակալը եւ երևի թե սկսենք նրանից, որ գործող քաղաքական թիմը կամ այդ թիմի իրավաբանական խումբը հայցակարգային մոլորության մեջ է եւ այն փոփոխությունների փաթեթը այն տեսքով, որը առաջարկվում է, հակասում է հենց համանադրությանը։ Ընդ որում այս թեման ինձ համար բավականին հետաքրքիր էր մասնագիտական առումով, եւ երբ ինձ առաջարկ եղավ օրինակ համալրել ԱՅՈ-ի թևը, ես միանշանակ մերժեցի, քանի որ գաղափարական առումով հակասություն ունեմ։ Երբ որ ինձ առաջարկվեց ոչի թևում լինել, ես կրկին մերժեցի, որովհետեւ կրկին հակասություն ունեի այդ գաղափարի հետ, իսկ բոյկոտին միանալու առաջարկը լիովին իմ սրտով է, քանի որ մենք չենք կարող գնալ եւ այո ոչ ասել հիմքից հակասահմանադրական մի երևույթի։ Իսկ ինչի է հակասահմանադրական այս հանրաքվեն։ Ես իհարկե չեմ ցանկանում իրավական տարերով ծանրաբեռնել իմ խոսքը, ընդամենը մի քանի դրվագների վրա կանդրադառնամ։ Տեսեք, մեր սահմանադրության 210 գործող տեքստի 213-րդ հոդվածը անցումային դրույթ էր, հա, որով ըստ էության կարգավորվում էին այն իրավիճակները, թե ինչ պետք է լիներ սահմանադրական դատարանում, հա, սահմանադրական փոփոխություններից հետո։ Այո, սահմանադրության 7-րդ գլխով սահմանադիրը, ժողովուրդը ասեց, որ պետք է ունենա սահմանադրական դատարանի նոր մոդել։ Իսկ 213-րդ հոդվածով ասեց, որ այդ սահմանադրական դատարանի նոր մոդելը մենք պետք է ունենանք միայն այն պահից հետո, երբ պաշտոնավարումը դադարեցնեն սահմանադրական դատարանի նախագահը եւ գործող անդամները։ Եվ այնպես չէ, որ սահմանադրության մի խումբ նորմեր սահմանադրի կամքն են, մեկ այլ նորմեր սահմանադրի կամքը չեն։ Սահմանադրությունում ներառված առաջինից մինչև վերջին տարերը, բարերը, կետադրական նշանները սահմանադրի կամքն են, եւ դրանց կամայական մեկնաբանությունները ընդամենը լուծում են քաղաքական խնդիրներ։ Կրկնում եմ, որ սահմանադիրը, ժողովուրդը, մեկ այլ հանրաքվե, ով արդեն իսկ ասել է, թե երբ մենք պետք է ունենանք նոր սահմանադրական դատարան, եւ այդ պահը կապել են գործող նախագահի եւ անդամների պաշտոնավարման դադարեցումից հետո։ Եվ ինչ խնդիրներ է լուծում սահմանադրական այս հանրաքվեն, որը ներկայումս հնարավորություն չի տալիս լուծել։ Իսկ դրանք երեք հիմնական ասպեկտներն են, որոնց իհարկե այսօր այնպիսի ագիտացիա է տարվում, որ հանրաքվեն անհրաժեշտ է հեղափոխությունը վերջնակետին հարցցնելու համար, եւ քանի որ այդ ճանապարհին որպես թշնամի հեղափոխության դիտարկվում է սահմանադրական դատարանը, անհրաժեշտ է աղթարել, սակայն իրականում սահմանադրական դատարանի ուզուրպացումը անհրաժեշտ է երեք հիմնական նպատակներով, եւ դրանցից ամենակարևորը նշեմ, երկրի թիվ 1 դատավարությունով ցանկալի ելք ապահովելն է։ Տեսեք ինչ ունենք այդտեղ։ Մենք ունենք շուտով իմ անձնական տեղեկություններն այն են, որ եվրոպական դատարանը այնուամենայնիվ տալու է հակասահմանադրականության վերաբերյալ որոշում, եւ այս փուլում գործող իշխանությունը սեփական սահմանադրական դատարանը անհրաժեշտ է նրանով, որպեսզի չլինի սահմանադրականության վերաբերյալ գնահատական Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող առարկի հոդվածի վերաբերյալ, եւ այս քրեական գործը թեև առաջին հայացքից է երևում, որ որևէ կապ չունի սահմանադրական հանրաքվեի, սակայն խորքային վերլուծությունները հնարավորություն են տալիս հանգել այդպիսի եզրահանգման։ Այսօր բավականին բոլոր ասպեկտներով փորձ է արվում մարտի 1-ի գործը քողարկել, այդ մասին է վկայում նաև իմ եւ պարոն Անտաշյանի ներկայացրած հաղորդումը, հանցագործության մասին հաղորդումը, որը հատուկ քնչական ծառայությունը քողարկեց, որևէ ընթացք չտվեց, դատախազությունը ասեց ճշտեք ՀԿՑ-ից, ՀԿՑ-ն ասեց ճշտեք դատախազությունից, եւ որևէ ընթացք չապահովեց այն պարագայում, երբ WikiLeaks-ով մեր ձեռք բերած տեղեկություններով հստակ նոր տեղեկություններ ձեռք բերվեցին, որ մարտի 1-ի գործը նախապես ուղղված է եղել։
Եվ սա խոսում է նրա մասին, որ քաղաքական իշխանությունը ամեն կերպ փորձելու է մարտի 1-ի գործի վրա լույս սփռել եւ սեփական սահմանադրական դատարան ունենալը խոսում է ունենալու ցանկությունը հենց դրա գրավականներից մեկն է, որպեսի հանկարծ վաղը մյուս օր չստացվի այնպիսի իրավիճակ, երբ նախագահային մեղսագրվող արարքը ճանաչվի հակասահմանադրական։ Ձեր թույլտվությամբ ուղղակի անհամաձայնություն եմ հայտնում այդ առումով, որովհետև տեսեք, հա, իրանք փորձում են ամեն դեպքում այս ամեն ինչի հիմքում նաև ձեր ասած դատավարությունը դրել, սակայն երբ տեսնում ենք նույն սահմանադրական դատարանը ձեր նշած նույն գործով, երկրի թիվ 1 գործով տվեց որոշում եւ ոչինչ չխանգարեց օրվա իշխանություններին, իրենց գրպանային առաջին ատյալի դատավորների կամ վերաքննիչ դատարանում իրենց գրպանային դատավորների միջոցով ուղղակի անտեսել սահմանադրական դատարանի որոշումը, այսինքն այս դեպքում իրենք ամեն դեպքում ունեն հնարավորություն չկատարելու եւ այս իրավական բեսպրիձելի շրջանակներում իրենք ամեն ձևով կարող են շրջանցել ՍԴ որոշումները եւ այստեղ կապել սահմանադրական դատարանի փոփոխությունները զուտ մարտի 1-ի քրեական գործի հետ, այդքան ես տեղին իմ սուբյեկտիվ կարծիքով չեմ համարում, այստեղ շատ ավելի խորքային իրենց տանձնած պարտավորություններն են իրենց նախահայրեր ՀՀՇ-ին աշխատանքով տեղավորելու եւ սահմանադրական դատարանը լցնելու եւ Ստամբուլյան կոնվենցիան որպես կրկին իրենց պարտավորությունները LGBT համայնքի նկատմամբ, որովհետև նույն ազգային ժողովի ամբիոնից վարչապետը կանգնեց եւ իր անձնական պաշտպանության տակ վերցրեց տրանսգենդերին։ Նույն տրանսգենդերին բերեցին ելույթի իրավունք տվեցին, այսինքն ամեն կերպ օրվա իշխանությունները փորձում են խեղել մեր ավանդական արժեքները, փորձում են այս այլասերվածությունը մցնել մեր դպրոց, մեր ուսումնական հաստատությունները, այսինքն այսօրվա իշխանությունները ունեն կոնկրետ նպատակ խեղելու, թյուրելու մեր հասարակության առողջ հատվածը, հայ ընտանիքը եւ այդպիսով իրենց իսկ անձնական օրինակով եւ անձնական պաշտպանության տակ վերցնելով այլասերվածներին, փչացածներին եւ հենց այս հանրաքվեն իրենց անհրաժեշտ է, որպեսի համասեռամոլները կարողանան ընտանիքներ կազմել, նրանց անհրաժեշտ է, որ համասեռամոլները կարողանան երեխաներ որդեգրել եւ այս բաների մասին մենք պետք է կատարենք բոլոր մեր մարզերի քաղաքներում շրջայցեր, մեր պատրաստած թռուցիկներով իրազեկենք մեր հանրությանը առանց մասսայական միջոցառումների, որպեսզի հետո հետագայում մենք չմեղադրվենք կորոնավիրուսի տարածման աղբյուր հանդիսանալու մեջ։ Ամեն դեպքում հայ հանրությունը, հայ քաղաքացին պետք է հասկանա, որ օրվա իշխանությունները իրեն խափում են, իրեն խափում են հանրաքվեն ներկայացնելով որպես անցյալի բարքերի դեմ կռիվ, իրականում ունենալով քողարկված պարտավորություններ Եվրոպայի, ՀՀՇ-ի եւ այլասերվածների հետ։ Ես ընդհատեցի ձեզ, կներեք, պարոն Քոչպե, ուղղակի։ Լավ, հենց հաջորդ թեզը իրավական առումով լինելու էր Ստամբուլյան կոնվենցիան, ինչպես նաեւ այլ կոնվենցիաները, որպեսի Հայաստանի Հանրապետությունը վավերացնի որևէ կոնվենցիա, որևէ միջազգային փաստաթուղթ, միանա որևէ միջազգային կազմակերպության, նախ եւ առաջ պետք է դրա սահմանադրականության վերաբերյալ գնահատական ստանա հենց սահմանադրական դատարանից, եւ հենց այս ճանապարհին եւս անհրաժեշտ է ունենալ այնպիսի սահմանադրական դատարան, որը ցանկալի կոնվենցիաներին կասի այո, ինչպես այսօր հանրաքվեին են փորձում ասել այո, իսկ ինչ է Իրանից ներկայացնում Ստամբուլյան կոնվենցիան, թեև այս խնդիրը բավականին այսպես ոչ միանշանակ ընկալվող է, սակայն այստեղ կան ընդհանուր կոնվենցիան բարի նպատակներ, առաջին հերթին հետապնդող կոնվենցիա է, սակայն մեր իրականություն ներմուծվելու են մի քանի երևույթներ, որոնք հենց կազմականդելու են հայկական ընտանիքի գաղափարը, մասնավորապես ԼԳԲՏ անձանց միությունը դիտարկվելու է որպես ընտանիք, հիմքեր են ստեղծվելու հետագայում այդպիսի միությունը իրավաբանորեն գրանցելու համար, Հայաստանի Հանրապետությունը ունենալու է հանձնառություն ուսումնական ծրագրերում ներառել կրթական ԼԳԲՏ քարոզին վերաբերող ուսումնական ծրագրեր,
Եվ այս ամենը գործող իշխանությունը մասնավորապես Ստամբուլյան կոնվենցիայի լոբինգով զբաղվող պատգամավորները պատճառաբանում են, որ ՀՀԿ-ն ստորագրել է այս կոնվենցիան և մենք ունենք հանձնառություն վավերացնելու։ Տեսեք, ՀՀԿ-ն ստորագրել է մեկ այլ կոնվենցիա, մասնավորապես այնպիսի կոնվենցիա, որը վերաբերում է ԼԳԲՏ անձանց կողմից երեխա որդեգրելուն։ Այս կոնվենցիան ընդհանրապես ստորագրվել և չի վավերացրել։ Եվ արդյոք այս տրամաբանությամբ նշանակում է, որ վաղը մյուս օր մեր օրակարգ է մտնելու նաև ԼԳԲՏ անձանց կողմից երեխա որդեգրելու կոնվենցիայի վավերացման հարցը։ Եթե ՀՀԿ-ն վատներ սխալվել էր այս կոնվենցիան ստորագրելու հարցում, ապա գործող իշխանությունը ոչ թե ունի հանձնառություն շարունակելու ՀՀԿ-ի սխալը, այլ եթե դա պայմանականորեն անվանենք սխալ, ապա պարտավոր է շտկել այդ սխալը և օր առաջ կանխել Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման ուղղությամբ իրականացվող բոլոր գործողությունները։ Եվ վերջապես իմ մասնավոր դիտարկումն այն է, որ սահմանադրական դատարանը անհրաժեշտ է նաև Ղարաբաղյան կոնֆլիկտի լուծման հարցում, քանի որ Ղարաբաղի կոնֆլիկտի, ընդ որում ես չեմ ցանկանում խորանալ այդ կոնֆլիկտի լուծման որևէ ասպեկտին, ընդհանեն արձանագրում եմ, որ Ղարաբաղի լուծման կոնֆլիկտի լուծումը եւս պետք է անցնի սահմանադրական դատարանի խողովակով։ Եթե լինի լուծում, որ տարածքներ են զիջվելու, ապա դրա սահմանադրականությունը սահմանադրական դատարանը միանշանակ պետք է գնահատական տա։ Եթե որոշվի, որ Ղարաբաղյան կոնֆլիկտը լուծվելու է հանրաքվեի միջոցով, կրկին սահմանադրական դատարանը պետք է հավանություն տա։ Եվ թեև իմ գործընկերները, ընդ որում շատ-շատ հանրության միստվար զանգված համաձայն չէ ինձ հետ, իմ դիտարկմամբ սահմանադրական դատարանը իշխող քաղաքական ուժին պետք է հենց հիմնական այս երեք ասպեկտների համար վավերացնելու Ստամբուլյան կոնվենցիան, ինչպես նաև եվրոպայական ազդեցությամբ Եվրոպայի պրեսի տակ անցնող այլ կոնվենցիաները, թիվ մեկ դատավարության ցանկալի ելք ապահովելու համար, ինչպես նաև Ղարաբաղյան կոնֆլիկտի, ընդ որում ես չեմ ցանկանում մեղադրել իշխանությանը, եթե կան պայմանավորվածություններ, ապա ՍԴ-ով անցկացնելու, եթե չկան, ապա կանխատեսելի լուծումը հետագայում ՍԴ-ով անցկացնելու։ Իսկ վերարտադրվում է սրանով ՀՀՇ-ն, թե չի վերարտադրվում, կարծում եմ արդեն իսկ ունենք փաստ, երբ վերարտադրվում է մասնավորապես իմ նախկին գործընկերոջ այսօր սահմանադրական դատարանու լինելու հանգամանքով, ընդ որում բավականին հիմնավոր թվացող պնդումներ, տեսանյութեր կան, որ իմ նախկին գործընկերը պահպանում է իր կապերը նախկին ՀՀՇ-ի հետ, և սա կարծում եմ եւս այն էական թեզերից մեկն է, որը դրված է սահմանադրական դատարանի փոփոխության հիմքում։ Thank you.